Նայեք, Ռոբերտ, ինչ վիճակ հիմա մենք ունենք։ Պատկերացրեք կենցաղային վիճակ ձեր ընտանիքում կամ հարևան ընտանիքում։ Հիմա երեխան դպրոցից գալիս է, ասում է՝ ինչ ես ստացել։ Ուրախ-ուրախ ասում է՝ պապա ջան, մեկ։ Պապան էլ ասում է՝ ապրես, տղաս, ես ինչ լավ տղա ես, մի հատ էլ համբուրում է, մի հատ էլ շագալատ է տալիս։ Հաջորդ օրը երեխան, որ գնա դպրոց, ձգտելու է 5 ստանա։ Չի ձգտելու։ Էլի մեկ ստացած գալով է, մաքսիմում երկու, այսպես տատանվել է։ Հիմա մենք ինչ վիճակ ունենք Հայաստանում։ 18 թվականին ընտրություն ա եղել, ընտրվել է Նիկոլ Փաշինյանը, ընտրվել է վարչապետ։ Ինչ խոստացել է, լրիվ ձախողել է։ Լրիվ։ Պատերազմ, կորուստներ, զոհեր եւ այլ եւ այլ։ Եկել է 21 թվականը, ժողովուրդը ասել է՝ ապրես։ Հա, թեկուզ հարիֆ ես, բայց ապրես, ոնց որ ընդունում ենք, փաստացի սա է։ Ընտրությունների ձայները նշանակում է, գնահատում են այդ մարդու աշխատանքը։ Չէ, ուրիշ բան չկա, հիմա պարզ, պարզ խոսանք, որ ասում է, ծուռ նստենք, ճիշտ խոսանք, սա է։ Մեր ժողովուրդը իրենց ձեռով գնացին եւ մեկի գիտելիքներ ունեցողին գնահատականը եղավ 50%-ից ավել։ 50 պլյուս, 53 թե 54%-ի մոտ է, չէ՞։ Հիմա եկավ խոստումներով, ինչ ասեց, հա, այս բաները եղավ, այս պրոբլեմները եղավ, ճիշտ է, սխալվել եմ, կարելի էր ուրիշ ձևի, բայց սիրելով եմ սխալվել, ժողովուրդ ջան, ձեզ սիրելով եմ սխալվել։ Ունեցանք Ղարաբաղի կորուստ, լրջագույն պրոբլեմներ, հողերի կորուստ, եւ հիմա կրկնվում է նորը։ Հիմա եւս գալիս է եւ ասում է, ինձ, ես խոստումների հետ կապ չունի, ես այդ խոստումները տվել եմ ժողովրդին, բայց ես խոստումները отвечать չեմ, կոպիտ ասած։ Սա այնքան աբսուրդ վիճակ է։ Իմ մոտ որևէ տրամաբանական շղթայի մեջ այս ամենը չի տեղավորվում։ Հիմա մենք նորից ասելու ենք, դե խեղճ հարիֆը ինչ անի, նորից ասելու ենք, այլ ելք չկա, նախկիններն են մեղավոր, չգիտեմ, էլ ով է մեղավոր, նույն ճանապարհով մենք պատրաստ ենք գնալ։ Ես պատրաստ չեմ։ Հիմա ձեզ ասում ենք, կա թիմ, որը պատրաստ է, մտել է պայքարի մեջ, որը ցույց է տվել այս 5 տարվա ընթացքում, իմիջիայլոց ինչ ասել են, ճիշտ է դուրս եկել։ Իրականում մենք, ես ուղղակի հիշեցնեմ, 21 թվականի դիմադրության շարժման ժամանակ Երևանում, Ֆրանսիայի հրապարակում բողոքը ինչի վրա է։ Վարչապետը հայտարարեց ազգային ժողովում, որ Ղարաբաղի հարցում նշաձողը պետք է մի քիչ իջեցնենք։ Մենք միանգամից հասկացանք, սա ուր է գնում։ Դուրս եկանք պայքարի, բավարար աջակցություն չստացանք։ Եվ նույն տարվա ընթացքում, 2022 թվականի հոկտեմբերի, արդեն հոկտեմբերի 6-ին գնաց և ստորագրեց, ճանաչեց Ղարաբաղը Ադրբեջանի մաս։ Եվ այդտեղից ամբողջը սկսվեց։ Եվս մեկ ցիկլ Ղարաբաղի դատարկման։ Հիմա մենք ձեզ ասում ենք, եթե 26 թվականին Նիկոլ Փաշինյանն ընտրվի, մեր ապագան արևմտյան Ադրբեջանն է։ Սյունիքի վրա մեծ հարցական է, թե կմնա, թե չի մնա։ Շատ մեծ, շատ մեծ հարցական է։ Խաղաղությունը, որը մեզ փորձում են ծախել, խաղաղություն չի։ Սա խաղաղություն այնքան ժամանակ, քանի որ որևէ երաշխիքներ չկա, ինչքան ժամանակ Ալիևը համարի, որ իրեն հարմար է այս խաղաղությունը, իրեն ձեռ է տալիս այս խաղաղությունը։ Մենք սա մերժում ենք, մենք չենք կարող սրա հետ համաձայնվել։ Հույսով ենք, որ նաև ժողովուրդը այս երրորդ ցիկլով արդեն նաև ջոկել է, թե ինչ է կատարվում, ում հետ գործ ունեն։ Բազմաթիվ անգամ ասել եմ, եթե Հայաստանի վարչապետը լիներ թուրքական գործակալ, կաներ ճիշտ այն, ինչ արվում է մինչ այսօր։ Մեկը մեկին, Մեկ-մեկ ես մտածում եմ, լավ, կարելի էր, կարող էր էլի ինչ-որ վատ բան աներ, որ չի արել։ Ոնց որ ֆանտազիաս չի երևում, չկա։ Ինչ հնարավոր էր անել, ամեն քայլափոխին այս մարդը արեց։ Հիմա մենք հաշտ ենք դրա հետ։ Հաշտ չենք, չէ՞։ Հիմա ես դրա վրա մի քիչ, որ շատ լրջացրեցի, փորձեմ մի քիչ հետ բերել, մի հայտնի մի մարդ կար Հայաստանում, փայտամշակման նախարարություն կար այն ժամանակ։ Նա նախարար էր, բան շատ հայտնի մարդ է, նախկին ՑԿ-ի важный վարիչ էր։ Հիմա վարորդը այդ մեքենայով գնում էր, այդ վարորդը մեկ էլ Սևանի տրասսայի վրա էր, այդ լավ գիտեմ, որ այդ մարդին լավ է ճանաչում։ Հիմա հանկարծ սենց բան արեց, ասեց, լատոկները շատ էին, ասեց, կաղնի, սենց վրեն գոռաց, այդ մարդը տորմոզ տվեց, մեքենան սենց կաղնեցրեց, ասում է, հետ քշի մի 50 մետր։ Այդ վարորդը հետ ա քշել։ Ասում է, «Անդե երկու փոս կա, թողել ես, մոռացել ես»։ Մի հատ այդ փոսերով էլ քշի։ Հիմա այսօրվա մեր վիճակն է։ Հիմա փոս չմնաց։ Այս երկիրը ինչքան հնարավոր լատոկներ կար այս քաղաքականության մեջ, ինչքան հնարավոր լատոկներ կա աշխարհաքաղաքական ինչ-որ այս պրոցեսներում, ամենտեղ սենց մեզ ոնց որ մռութով գցի մեջը, մռութով գցի մեջը։ Հիմա էլ Ռուսաստանը հետ է սկսել։ Հիմա դուք եթե հետևեք, թե ինչ կարգի ելույթներ են ունենում Ռուսաստանում ազդեցիկ պաշտոնյաներ, ոնց են գնահատում իրավիճակը, սա լավ տեղ չի բերել։ Իմ ակնկալիքը, որ բավական լուրջ պրոբլեմներ են ունենալ։ Հետևում եմ այս ամենին, լավ եմ ճանաչում այդ երկիրը։ Սենց կհամբերեն, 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 հետո ռուսերեն ասած мало не покажется։ Բայց գինը Փաշինյանը չի տալու։ Գինը մեր ժողովուրդն է տալու։ Ինքը արդեն սովորել է, որ ինքը կարող է պրոբլեմը ստեղծի, այդ թութուն ուրիշի, ուրիշ կողմ է այդ բանը, այդ արդյունքների հետ արդեն առնչություն ունենա մեր ամբողջ ժողովուրդը։ Հետո ինքը հանգիստ գալով է, ժողովուրդ ջան, ձեզ սիրում եմ, դուք չեք պատկերացնում, որ այս ամենը սիրելով եմ արել։ Սիրելով եմ արել։ Երեկ հանրահավաքի ժամանակ այդ մարդակերների սերի մասին ասացի, հիմա նրանք էլ են սիրում, բայց ուրիշ բանի համար։ Հիմա եթե մենք թասիբ ունենք, եթե մենք մտահոգված ենք մեր երկրով, եթե մենք մտահոգված ենք այ այս փոքրիկների ապագայով, թույլ չպիտի տանք, վերջը ձեռից պիտի բռնենք, ասենք ոչ միայն ձեռից, այդ մռութ բառը չեմ ուզում օգտագործեմ, բայց մեկը օգտագործեցի, չէ՞։ Պիտի ասենք ստոպ, ստոպ, հերիք է։ Եվ դրա համար ինչ պետք է անենք։ Մի հատ ինձ հուշ եկա, հունիսի 7-ին ինչ ենք անելու։ 17։ Հունիսի 7, համար 17։ Միասին կարող եք և ոչ միայն դուք։ Հարևան, ընկեր, բարեկամ, բոլորին պետք է համոզեք, բոլորին պետք է համոզեք, որ այսպես շարունակել չի կարելի։ Ոնց որ մենք հերթական փորձությունների համար, հերթական պրոբլեմը ստեղծելու համար էլի գնանք մարդու բան անենք, պրեմիա տաք, ասեք ապրես։ Ամոթ ա ուղղակի, ես լույսերով չի, անցած ընտրություններին օբյեկտիվ լինենք։ Իսկապես մարդիկ գնացել է ձայն են տվել։ Գնացել և ձայն են տվել։ Եվ ամեն մարդ, ով ձայն է տվել Նիկոլ Փաշինյանին, թող մի քիչ մտածի, թե ինչ հետևանքներ է սա բերել։ Մեղադրանք չի, բայց զգաստանալու կոչ է ուղղակի, որ նույնը ևս մեկ անգամ մենք չանենք։